Դե ուրեմն, սիրելի հայրենակից, շատ արագ անդրադարձ եմ անելու, երբ որ Վարդանանք ազգային շարժումը Էջմիածնում փորձեց Գարեգին Բ-ի գահընկեցը իրականացնի, կաշառակեր մլիցեք կային եւ փողոցային կրիմինալի հետ աշխատող։ Վաղարշապատում, կրկնում եմ, հազար ողորմի իր հոգուն, բերանն էլ չի բացվում մարդու, պատանի դեռ նոր սափրվող երեխուն հողը դնելը։ Բայց դուք էդ տուժվածի ընտանիք ու գերդաստան, դուք լավ գիտեք կոռուպցիան ինչ ա Էջմիածինում։ Էն ապուշը, որ կանգնում ձուգ ա բռնում քաղաքի կենտրոնում բան, այլ ինքը նույն կաշառքն ա ուտում, էն որ ասում ա՝ «Բարև, Փաշինյան էֆենդի»։ Դուք լավ գիտեք, էդ գիծն ա նույն։ Հիմա ես պահանջում եմ Արամ Հովհաննեսյանի հրաժարականը եւ իրա փոխարեն աղբար ա գալու միլպետ։ Հանուն էդ երեխու հոգեհանգստի արդարություն տվեք Քրիստոսի առջև, որ էդ խնկավառությանը իրական լինի։ Զգուշացնում եմ, ճանաչում եմ ձեզ, ճանաչում եմ ձեր մլիցեքին, ճանաչում եմ բոլորիդ։ Բոլորիդ։ Այսօր պոզավոր պետությունս գնացել ա Կրեմլուն ներողություն խնդրի։ Դուք հասկանում եք ինչ ա կատարվում։ Էդ երեխուն սպանողը դուք եք։ Դուք, որ համակերպվել եք երկու տղամարդ ամուսնացնող Գարեգին Բ, Դոն Պիպոյին եւ ձեր կաշառակեր մլիցեքին։ Դուք բոլորդ եք կաշառք առե տվե էդ երեխու զոհը ձեր պղծությունն ա, բոլորիդ։ Եթե դուք ուզում եք արդար հոգեհանգիստ տաք հազարավոր երեխեքի, որ սննդի պակասից են մեռել, ուրեմն պտի կանգնես անարդարության դեմ անսասան։ Մենակ կաշառք մի սպասի, որ կանգնես հանուն արդարության։ Էջմիածին, դու ընտրյալ սուրբ ուխտավայր ես, բայց պղծվել ես դու։ Քո իջման խորանը քանդվել ա, եւ դրա վրա կանգնած երկու տղամարդ ա ամուսնացել։ Էս ես դու։